տոնը ունի 1800 տարվա պատմություն, Չինաստանից է եկել Ճապոնիա, այդ մասին դեռևս դուք իմանաք, եւ հիմնականում ուղղված է այն բանի, որ մարդիկ պիտի կարողանան ներդաշնակ դինել բնության հետ, իրենց զգացմունքների հետ, այսինքն ինչքանով դու սիրում ես հայրենիքը, ինչքանով սիրում ես քո աշխատանքը, ինչքանով սիրում ես քո հարազատը, ինչքանով սիրում ես քո երեխային, կնոջը, բոլորին, այսինքն սերը պիտի հավասարաչափ բաշխեն, եւ դրանում է հիմնականում տոնի կարևորագույն խնդիրը եւ նպատակը։ Պիտի ասեմ ձեզ, որ սա մեր 5-րդ տանաբատանն է այստեղ, եւ ես անչափ շնորհակալ եմ Ճապոնիայի կառավարությանը, որովհետեւ մենք ունենք այսպիսի հրաշալի դահլիճ, եւ առաջին իսկ տարվանից այստեղ մենք նշել ենք տանաբատը։ Դեպ այս տարվա ծառի նման, որ ամենը դրել ենք ծառ երեգների այդ քույտը, երբևէ այսքան մեծ չենք ունեցել, եւ ես հույս ունեմ, որ շատերի երազանքները այս տարի ելեն կատարվել։ Հիմա խնդրում եմ ասեք, ո՞ն երազանքներն է կատարվել անցած տարվանից։ Երևի շատ հաճելի է, շատ։ Եվ ես հույս ունեմ, որ բոլորի ճանաչումներն են կատարվել, որովհետեւ երբ ոս ավթար մարդուս տվով ունենում ես ծանդեմ, ունի վեջի կատարվել, համուզված եմ ուղակի դրանում։ Պիտի ասեմ, բազմաթիվ հետաքրքիր ծրագրեր ենք ունեցել անցած տանաբատայից մինչև այս տանաբատա, եւ կինո ֆեստիվալ ենք ունեցել ճապոնական ֆիլմեր ինչպես ամեն տարի, եւ գարնանային հրաշալի ծրագիր ենք ունեցել, եւ ունեցել ենք նոր ամուր հրաշալի ծրագրի, որը կոչվում է Լուսի կռունկներ, ու բոլորը ծանոթ եք այդ ծրագրին, եւ ես հույս ունեմ, որ ինքը պիտի ամենամեծը լինի, եւ ամենակարևորը, այս տարի լրանում է մեր խաղաղության լապտերներ ծրագրի 15 տարի շարունակ մենք Հիրոշիմային ուղարկում այն հրաշալի լապտերները, որոնք սենյակում ես մոտրված ու ձեզանից շատերը մասնակցել են լապտերների ստեղծմանը, և կարծում եմ, որ մեր բարեկամությունը Հիրոշիմայի հետ և Ճապոնիայի հետ դեռևս շատ երկար կձգվի, և ես հույս ունեմ, որ շատ հուսալի ձեռքերի մեջ են հասնելու այդ շարունակելիությունը։ Տոնի մասին չեմ ուզում պատմել, ուզում եմ, որ աղջիկները գան այստեղ, Իկարի կենտրոնի հրաշալի աղջիկները, եւ ներկայացնեն տոնը ձեզ։ Մնացածի մասին կխոսենք հետո, կամ գուցե խոսենք նաեւ այն մասին, նախապես, որպեսզի հետո իրարանցում չլինի։ Մենք ունեցել ենք մեծ հաջողություններ նաեւ ձեզ ճապոներեն լեզվի ուսուցման ասպարեզում։ Եվ ամեն տարի Ճապոնիայի կառավարությունը ամբողջ աշխարհով մեկ իրականացնում է ճապոներեն լեզվի դասընթաց, որը ոչ մի GPT քննություններ, եւ յուրաքանչյուր մարդիկ, ովքեր ճապոներեն լեզվի իմացություն ունեն եւ ցանկանում են փորձել իրենց իմացությունները, դիմում են քննություններին եւ մասնակցում են այդ քննությունների ընթացքին։ Մեր կենտրոնից անցած տարի մասնակցել են 7 հոգի, որից 6-ը ստացել են հավաստակներ։ Հավատացնում եմ ձեզ, ես անչափ շնորհակալ եմ բոլոր և ուսանողներին, և մանկավարժներին, ովքեր այդքան ջանք են թափել, որովհետև այս տոնը հենց ջանք ցափելու նվիրված տոն է, և հավաստում է, որ եթե իրոք ջանք ես թափում և ի սրտե ես ցանկանում, անպայման ցանկություններդ կատարվում են։ Ես խնդրում եմ մայրկավասանին մոտենալ այստեղ և Ճապոնիայի կառավարության կողմից օգնել ինձ հավաստագրերը հանձնելու մեր ուսանողներին։ Եվ այսպես, Մհեր Ղազարյան, ձեր ապահովությունները։ Մհերը երկրորդ կարգ ունի, ես կարծում եմ դրանից հետո մեկ էլ առաջի կարգն է, որ ամեն ճապոնացի չունի, ասեմ ձեզ, բայց ես հույս ունեմ, որ Մհերը մյուս տարի, որտեղ մի քանի տարի առաջ այստեղ կանգնած էի, ասեցի, Մհեր ջան, ավելի ու ավելի բարձր, և երկրորդ կարգ դա, ես ասեմ ձեզ, դա ուղղակի անչափ ուրախ եմ իր համար։ Մհեր ջան, շնորհակալություն։ Մայա Օհանյան, շնորհավորում եմ ջան, ու համոզված եմ, որ սա պիտի լինի ընդհանրապես սկիզբ շարունակելու։ Անահիտ Պասերովա, իդեպ Անահիտը չգնա մի հատ էլ ասեմ, Անահիտ ընդհանրը երկու շաբաթից մեկնելու է Ճապոնիա, որովհետև ոչ միայն հասնել է քննությունը, այլև մասնակցել է խոսքի, ինչ է կոչվում, հայ
հայ ուսանողների համար, ովքեր ճապոներեն են սովորում, զրավիր կա, որ որի միջոցով հայ երեխաները կարող են երկու շաբաթով գնալ Ճապոնիա, եթե հանձնում են այն մինիմումը, որը անհրաժեշտ է մեկնելու համար, եւ Անահիտին ընտրել են, եւ բացի դրանից մի հրաշալի խմբի հետ են ծանոթացել, որ իրենք պիտի շարունակենք մեր ծրագիրը ձեզ անպայման պիտի պատմեն։ Իրինա Հարությունյան, Իլենա Հովսեփյան, մեր ամենափոքրիկն է ծանոթանալը, ջանասեր, միջնասեր, աշխատասեր, ի՞նչ ասեմ, այն որ սենց արդեն զգում ես աչքերից ուզում ա կաթի, բայց մեկը աշխատում ա, ոնց էլ կշարունակ ես տենց, Գենա ջան, Մարինա Հովանեսյան, Մարինա ճիշտ է հիկարիսի, բայց արդեն մերն ադարում, չէ Մարինա ջան։ Եկերան էինք շատ ամ։ Այո, ուսում եմ շարունակ ես կարդում է եմին ունենք, հույսուն է մելի ունենք, և ասեմ ձեզ, որ երկու հոգի եմ մեր կենտրոնից պիտի հաջորդ ամար գնան Ճապոնիա երկու շաբաթով, և կարծում եմ դա ամենամեծ նվերն է, որ կարող եք ունենալ մեզ համար, որովհետև ճապոնական մշակույթից պիտի շփվեն, պիտի տեսնեն, պիտի ոտոտեն, պիտի համ դառնեն ու պիտի վայելեն, կարծում եմ, կհամաձայնվեք ինձ հետ։ Այդքանը։ Իսկ հիմա աղջիկներին հրավիրում եմ բեմ, որպեսզի պատմեն Նեպտունի մասին մանրամասը։ Երեկո, այսօր մենք նշում ենք ճապոնական անչափ գեղեցիկ, ուզիչ, ոչ էլ խորիմաստ մի տոն, որը կոչվում է տանաբատը, այն նախամալվում է սիրո տոն, նախ կցանկանայինք սկսել այս տոնի հետ կապված ավանդույթից։ まず最初に七夕の伝説を ご紹介させていただきます。あ、そうめん。ゆうくんきあすとは、ぬみげるちかあちい、うまぬんねおりひめ。なしゃくらべ、いらべ、うんぱるぜびあるねし、やっぱるねつげすねんあすとはつめりはまし。いえすおりひめんがわかんめざつは、かいらすとはつぼるしゅうちらぶちかはまらもしんぐるねん。やめだんとるつぬかんがらみゆくないんもぎ、いこぼしいな。おくしょうたしかたせいやびこつんねびるわくみえりたさ。Ուրինի մեն եվ կոնբոշին առաջին իսկ այդքի ծիրահաժվեցին մի միան, սակայն այդ պատճարով մորացան ամեն ինչ, անգամ իրեն ծիրելի աշխատանքը։ Ամանո գավանուսովայի տենլո քանի սամագասին դեի մաշտա։ Տենլո քանի սամանիմա որիհի մետ Ստավանդույթի մեծ այդ օրի եթեմ ժող թոթորիկ է պարձանում։
այդ համանակ սակի կոչվող թռչունները գալիս են եւ կամուրջ կազմում իրենց թևերով սիրահարվեին օգնելու համար։ Փաստորեն այս ավանդությունը Ալտայի եւ Վեգ աստղերի մասին է, որոնք գտնվում են Ցիկաթինի Ամանագավայի աչեր կողմերում։ Իսկս Թոկիդոկի սոնո հինի ամեգապրո, Ամանագավանո միզուկասագապրոյերի դիտկերի կամե, ստարիա ցավալո պատարի պոտոգան թիկինաշենգա, սոնո Թոկինի դոկո կարատոնա դու կասասագի տոյի ու տոյի կատոն դեկտե, Ամանագավանի հաշիո կատետե գրեջո։ Չնամինի օրիհինեվա Վեգա, հիպոգոշիվա ապտարտոյի ու մոշիսոշտե չինաստեիմասին։